Հայ եկեղեցու արքեպիսկոպոսներն ու եպիսկոպոսները հանդես են եկել հայտարարությամբ, որով իրենց անվերապահ հավատարմությունն են հայտնում վեհափառ հայրապետին։ Հայտարարության մեջ մասնավորապես նշվում է. «Մենք հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցու ներքոստորագյալ արքեպիսկոպոսներս եւ եպիսկոպոսներս որդիական մեր անվերապահ հավատարմությունն ենք հայտնում Մայրաթոր Սուրբ Էջմիածնի եւ նրա ազգընտիր Գահակալին Կարեգին Բամենայն Հայոց կաթողիկոսին։ Անընդունելի եւ վտանգավոր ենք համարում ների եկեղեցական հարցերը քաղաքական միջամտությամբ լուծելու որևէ փորձ, ինչպիսի պատճառաբանությամբ էլ պայմանավորված լինի։ Եկեղեցու կառավարման եւ ներքին կյանքին առնչվող բոլոր խնդիրներն անխտիր կարգավորելի են եղբայրական սիրով, առաքելագործ եպիսկոպոսներին վայել բարձր գիտակցությամբ, եկեղեցական ժողովական իրավասու մարմինների միջոցով, համաձայն մեր եկեղեցու գործուն կանոնական ընթացակարգերի, անհանդուրժելի եւ դատապարտելի ենք նկատում պատարագի սրբազան արարողության ընթացքում ամենայն հայոց հայրապետի անվան հիշատական կամ այական զեղչումը որպես ծիսականոնական կոպտագույն խախտում, որի եկեղեցաբանության տեսանկյունից պառակտման տարեր է պարունակում։ Վստահ ենք, որ մեր Սուրբ եկեղեցու միասնությունն ու խաղաղությունը վեր են անձնական խմբային կամ այլ շահերից եւ ամրապնդվելու են սիրո հաղորդության, ճշմարտության եւ արդարության ճանապարհով, առաքելական հորդորով հաստատելի։ Համոզված ենք, որ մեր եպիսկոպոսած համախումբ ջանքերով արդյունավետ լուծումներ կգտնենք իշահ մեր Սուրբ եկեղեցու, ասված է հայտարարության մեջ։ Եթե Եվրամիությունը փորձի գողանալ սառեցված ռուսական ակտիվները, միջոցները կարող են վերադարձվել իրական փոխհատուցումների միջոցով։ Նման հայտարարությամբ հանդես է եկել Ռուսաստանի անվտանգության խորհրդի փոխնախագահ Դմիտրի Մեդվեդևը։ Նման գործողությունները միջազգային իրավունքի համաձայն կարող են դասակարգվել որպես հատուկ տեսակի casus belli, պատերազմ հայտարարելու պաշտոնական պատրվակ, Բրյուսելի եւ Եվրամիության առանձին երկրների համար դրանից բխող բոլոր հետևանքներով։ Հայտնել է քաղաքական գործիչը։ Նրա խոսքով նման դեպքում Ռուսաստանը կարող է պահանջել Եվրամիությունից վերադարձնել միջոցները ոչ թե դատարանների միջոցով, այլ պարտված թշնամիներին պարտադրված փոխհատուցումները վճարելով։ Միացյալ Նահանգները առաջարկել է Ուկրաինայի հակամարտության կարգավորման իր նոր ծրագրի 28 կետերը բաժանել 4 փաթեթի եւ քննարկել այդ ձևաչափով։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը։ Նրանք առաջարկել են քննարկել այս 4 փաթեթները, բայց ըստ էության դրանք նույնն են, բացատրել է պետության ղեկավարը։ Պուտինի խոսքով Ռուսաստանը համաձայն չէ Ուկրաինայի վերաբերյալ ԱՄՆ-ի խաղաղության պայմանագրի որոշ կետերի հետ, սակայն նախագահը չի նշել, թե որոնք են դրանք։ Կային նման հարցեր, մենք դրանք քննարկել ենք, բայց դա դժվար աշխատանք է, հավելել է նախագահը։ Մեծ Բրիտանիան եւ Նորվեգիան պատրաստվում են ստորագրել պաշտպանական պայմանագիր, որը կստեղծի համատեղ նավատորմ Արկտիկայում Ռուսաստանին հակազդելու եւ ստորջրյա կարեւորագույն ենթակառուցվածքները պաշտպանելու համար, հաղորդում է Independent-ը։ Մեծ Բրիտանիայի պաշտպանության նախարարության տվյալներով վերջին տարիներին Մեծ Բրիտանիայի մոտակայքում Ռուսաստանի ռազմածովային ակտիվությունը աճել է 30%-ով։ Նոր համաձայնագիրը նախատեսված է ստորջրյա մալուխներն ու խողովակաշարերը պաշտպանելու համար, որոնց ոչնչացումը կարող լուրջ հետևանքներ ունենալ ենթակառուցվածքների համար։ Այս խորը համաշխարհային անկայունության ժամանակաշրջանում, երբ մեր ջրերում հայտնվում են ավելի շատ ռուսական նավեր, մենք պետք է համագործակցենք մեր միջազգային գործընկերների հետ, մեր ազգային անվտանգությունը պաշտպանելու համար։ Նորվեգիայի հետ այս պատմական համաձայնագիրը ամրապնդում է մեր սահմանները եւ կարեւորագույն ենթակառուցվածքները պաշտպանելու մեր կարողությունը, որոնցից կախված են մեր երկրները, ասել է Մեծ Բրիտանիայի վարչապետ Քիր Սթարմերը։ ԱՄՆ-ի հետ ուկրաինական հակամարտության կարգավորման շուրջ բանակցությունների թիվը հասել է 3 տարվա ամենաբարձր մակարդակին, հաղորդում է New York Times-ը, հղում անելով աղբյուրներին։ ԱՄՆ պաշտոնյաները նշում են, որ վերջին մի քանի շաբաթների ընթացքում ավելի շատ բանակցություններ են վարել, քան վերջին 3 տարիների ընթացքում։ Իրենց ջանքերում առաջարկները թղթի վրա դնելու եւ դրանք Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին եւ Ուկրաինայի առաջնորդ Վոլոդիմիր Զելենսկուն ներկայացնելու համար, նշվում է հոդվածում։ Հրապարակումը ընդգծում է, որ չնայած շատ դիտորդներ սպասում էին, որ նախագահ Դոնալդ Թրամփը կկորցնի հետաքրքրությունը կարգավորման հասնելու ջանքերի նկատմամբ, նա իրականում կրկնապատկել է ջանքերը վերջին շաբաթներին։ Թերթը ըստ երևույթին կարծում է, որ Թրամփը համոզված է, որ Ուկրաինայի թուլացնող անհաջողությունները եւ Ռուսաստանի կողմից ձգձգվող հակամարտությունից կրած աճող ծախսերը երկու կողմերին էլ կհանգեցնեն համաձայնության։
Հայաստանի ազգային ժողովն ընդունել է 2026 թվականի բյուջեի նախագիծը։ Նախագծին կողմ են քվեարկել 62 падգամավոր, նախագծին դեմ էին 27-ը, ձեռնպահ 3 падգամավոր։ Ըստ ֆինանսների նախարարության հրապարակած տվյալների 2026 թվականին ՀՆԱ-ն կհասնի 11 տրիլիոն 934 միլիարդ դրամի, տնտեսական աճը կլինի 5.4%։ Պետական բյուջեի եկամուտները նախատեսվում են 3 տրիլիոն 91 միլիարդ դրամ, որից հարկային եկամուտները 2 տրիլիոն 973 միլիարդ դրամ։ Ազգային ժողովն առաջին ընթերցմամբ ընդունել է նաև որոշումը, ըստ որի պարտադիր զինվորական ծառայության ժամկետը կլինի 1.5 տարի 2 տարվա փոխարեն։ Նախագծին կողմ է քվեարկել 66 падգամավոր, դեմ 4 падգամավոր, ձեռնպահ էին 22 падգամավոր։ Իրավապահ մարմինները իդեմս հակակոռուպցիոն կոմիտեի ձերբակալել են ԴՀԿ նախկին պետ, ազգային ժողովի նախկին падգամավոր Միհրան Պողոսյանի ազգականներին։ Այս մասին տեղեկությունը հայտնել է Արմլուրեյեմը։ Մեղադրյալների մեջ է նաև Միքշին շինարարական եւ արտադրական կազմակերպության սեփականատերը, որը ԴՀԿ պետի քեռին է։ Միքշին ՍՊ-ի սեփականատերը Տիգրան Հարությունյանն է, որը ազգային ժողովի նախկին падգամավոր Վահան Հարությունյանի եղբայրն է, ԴՀԿ ծառայության նախկին պետ Միհրան Պողոսյանի քեռու Միխայել Հարությունյանի որդին։ Ձերբակալությունները կապված են հակակոռուպցիոն կոմիտեում Միհրան Պողոսյանի վերաբերյալ քննվող քրեական վարույթի հետ։ Արցախը ոչնչացավ, Հայաստանի Հանրապետությունը կործանվում է, Փաշինյանն ինչի չի պատասխանել 2019 թվականի առաջարկին։ Այս մասին հայտարարել է Հայ ազգային կոնգրեսի փոխնախագահ Լևոն Զուրաբյանը։ Նա մեղադրել է իշխանական բարձրաստիճան պաշտոնյաներին ստախոսության մեջ։ Մի կարևոր բան, որը Փաշինյանը եւ Ռուբինյանը հերքում են եւ ուղղակի սուտ են ասում, որ իրենք ասում են լուծավում էր Ղարաբաղի կարգավիճակը, իրականում հակառակը սահմանվում էր միջազգայինորեն լեգիտիմ միջանկյալ կարգավիճակ։ Սա ապացուցելու համար բերեմ ձեզ մեջ բերում հենց այդ պլանից։ Մինսկի խմբի համանախագահների համանախագահ երկրների աջակցությամբ ճանաչվում են Լեռնային Ղարաբաղի իրավունքները, որոնք ապահովագրում են Լեռնային Ղարաբաղի լիարժեք կենսագործունեության կազմակերպումը։ Այսինքն, ոչ միայն շարունակելու էին Լեռնային Ղարաբաղի հանրապետության իշխանությունները գործել իրենց լիազորությունների լիարժեք եւ լիակատար ծավալով, այլ նաեւ այդ ծավալը իրենց լիազորությունների ճանաչվում էր միջազգային հանրության կողմից իդեմս Ֆրանսիայի, Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի։ Ավելին այստեղ հենց այդպես էլ գրած է համանախագահ երկրների աջակցությամբ, այսինքն նաեւ Լեռնային Ղարաբաղի հանրապետության իշխանությունները կստանային այդ 3 համանախագահների աջակցություն։ Դուք հասկանում եք սա ինչ արժանի։ Դա նշանակում էր միջանկյալ լեգիտիմիզացիա Լեռնային Ղարաբաղի հանրապետության։ Զուրաբյանը կարծում է, որ Նիկոլ Փաշինյանը պահել է դիվանագիտական լռություն, բայց իր քայլերով սադրել է պատերազմ։ Այսինքն այս մարդը, ել չեմ խոսում զրոյից սկսելու իր այդ բանակցությունները զրոյից սկսելու իր հայտարարության մասին, չեմ խոսում այն հայտարարության մասին, որ ասում էր, եթե պաշտպանության նախարարը չհայտարարեր, որ նոր պատերազմ, նոր տարածքներ, ես իրան գործից կհանեի։ Այսինքն այդ մարդը պահպանել է դիվանագիտական լռությունը, ոչ մի բան չի ասել, բայց իր բոլոր գործողություններով արել է պատերազմի, ինչ ասեմ, վերսկսումը սադրելու քայլեր։ Բոլոր։ Մի քայլ չկա, որ ինքը արած չլներ։ Չինաստանը պատրաստ է համագործակցել Ֆրանսիայի հետ խաղաղ եւ փոխշահավետ ապագա ստեղծելու համար։ Այս մասին հայտարարել է Չինաստանի նախագահ Սի Ցինփինը Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ հանդիպման ժամանակ, հաղորդում է ՏԱՍՍ։ Չինաստանը պատրաստ է համագործակցել Ֆրանսիայի հետ համատեղ զարգացումը խթանելու, խաղաղություն կառուցելու եւ փոխշահավետ ապագա ստեղծելու, ինչպես նաեւ համատեղ ապագայով մարդկության համայնքի կառուցման ուղղությամբ անընդհատ շարժվելու համար, ասել է նա։ Հանդիպման ընթացքում Չինաստանի առաջնորդը նաեւ ընդգծել է երկու երկրների կողմից անկախության եւ ռազմավարական տեսլականի ցուցադրման կարեւորությունը անկախ աշխարհաքաղաքական իրավիճակից։ Նա նաեւ ընդգծել է Պեկինը եւ Փարիզը պետք է ցուցաբերեն փոխըմբռնում եւ աջակցություն միմյանց հիմնական շահերին վերաբերող բոլոր հարցերում։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հայտարարել է, որ Մոսկվան հաստատելու է լիակատար վերահսկողություն Դոնբասի եւ Նովոռոսիայի նկատմամբ։
ՏԱՍ-ի փոխանցմամբ նա նշել է, որ այս տարածքները միանալու են Ռուսաստանին, թե ռազմական, թե այլ ձևաչափով։ Պուտինի խոսքով Մոսկվան դեռևս առաջարկել էր Կիևին դուրս բերել զորքերը Դոնբասից, խուսափելու ռազմական էսկալացիայից, սակայն ուկրաինական կողմը մերժել է առաջարկը։ Պուտինն ընդգծել է, որ Ռուսաստանը երկու տարբերակ է տեսնում՝ կամ զինված ուժերով ազատել տարածքները, կամ ուկրաինական բանակը պետք է թողնի այդ շրջանները եւ դադարեցնի մարտական գործողությունները։ Նրա հայտարարությունը ըստ ՏԱՍ-ի վերահաստատում է Մոսկվայի անփոփոխ տեսլականը այս ուղղությամբ։ Ավելի վաղ դեկտեմբերի 2-ին Պուտինը զգուշացրել էր, որ եթե Եվրոպան սկսի պատերազմ Ռուսաստանով, հակամարտությունը շատ տարավ կավարտվի։ Նա նշել էր, որ եվրոպական երկրների հետ հնարավոր հակամարտության դեպքում Ռուսաստանը չի գործելու այնպես, ինչպես ուկրաինական ճգնաժամում։ Վենեսուելայի նախագահ Նիկոլաս Մադուրոն չի քնում մի տեղում եւ հաճախակի փոխում է իր հեռախոսահամարները։ Միացյալ Նահանգների ճնշման պատճառով, հաղորդում է New York Times-ը, հղում անելով աղբյուրներին։ Աղբյուրների համաձայն Մադուրոն փորձում է պաշտպանվել հնարավոր թիրախային հարվածից կամ հատուկ նշանակության ուժերի հարձակումից, հաճախակի փոխելով իր քնելու տեղերը եւ բջջային հեռախոսները։ Այս նախազգուշական միջոցները խոստացվել են սեպտեմբերից ի վեր, հաղորդել է թերթը։ Թերթի աղբյուրները հաղորդում են լարվածության եւ անհանգստության մթնոլորտի մասին, որը տիրել է Վենեսուելայի նախագահի մերձավոր շրջապատին, Միացյալ Նահանգների հետ Մադուրոին տապալելու վերաբերյալ բանակցությունների ֆոնին։ Միևնույն ժամանակ Մադուրոն ինքը ըստ տեղեկությունների կարծում է, որ շարունակում է վերահսկել իրավիճակը։ Եվրոպական երկրները թույլ չեն տալիս Ուկրաինայի խաղաղության համաձայնագրի հասնել, քանի որ ցանկանում են հակամարտություն Ռուսաստանի հետ, ինչը անընդունելի է։ Այս մասին հայտնել է Հունգարիայի արտաքին գործերի եւ արտաքին տնտեսական կապերի նախարար Պետեր Սիարտոն։ Եվրահանձնաժողովի ղեկավար Ուրսուլա ֆոն դեր Լայնը հայտարարել է, որ Ռուսաստանի ակտիվների բռնագրավմանը փոխարինող տարբերակ կարող է դառնալ Ուկրաինային տրամադրվող Եվրովարկը։ Ինչպես փոխանցում է ՏԱՍ-ը, Եվրամիությունը շարունակում է պնդել պահուստային վարկի տրամադրումը հիմնվելով Բրյուսելում սառեցված ռուսական պետական ակտիվների գնահատված արժեքի վրա, որը կազմում է շուրջ 165 միլիարդ եվրո։ Այդ միջոցների զգալի մասը 140 միլիարդ եվրո գտնվում է բելգիական մարզի դեպոզիտար Euroclear-ի հաշվեկշռում, սակայն մի շարք երկրներ, հատկապես Բելգիան, դեմ են Ռուսաստանի ակտիվների փաստացի բռնագրավմանը, ինչի հետևանքով Բրյուսելը ուսումնասիրում է այլընտրանքային ֆինանսական լուծումներ։ Ֆոն դեր Լայնի գնահատմամբ Ուկրաինային կարող է տրամադրվել 90 միլիարդ եվրոյի նոր եվրովարկ, որը կհամապատասխանի Կիևի կարիքների մոտ 2/3-ին։ Նա նաև առաջարկել է ԵՄ ներսում արգելել երրորդ երկրների դատարանների որոշումների կատարումը, որպես պատասխան Ռուսաստանի հնարավոր հակաքայլերին եւ նվազեցնելու անդամ երկրների իրավական ռիսկերը։ Միաժամանակ Բելգիայի եվրահանձնակատար Աջա Լապիպը նշել է, որ Եվրամիությունը դեռ պատրաստ չէ ռուսական ակտիվների բռնագրավմանը։ Նրա հայտարարությունը ԵԽ կազմում առաջին բացահայտ մեկնաբանությունն է, որը փաստացի հակասում է ֆոն դեր Լայնի թեզին Ուկրաինային պահուստային վարկ տրամադրելու մասին։ Լապիպի խոսքով Բրյուսելը չի պատրաստվում յուրացնել Բելգիայում սառեցված ռուսական միջոցները, իսկ այդ հարցի շուրջ քննարկումները դեռ շարունակվում են։ Հունգարիայի արտաքին գործերի նախարար Պետեր Սիարտոն հայտարարել է, որ իր երկիրը դատական գործընթաց կսկսի ռուսական էներգակիրների ներմուծումը աստիճանաբար դադարեցնելու որոշման դեմ, հաղորդում է Reuters-ը։ Խոսքը ռուսական բնական գազի եւ հում նավթի մասին է, որոնց մատակարարումները Եվրոպա Բրյուսելը ցանկանում է արգելել։ Հենց որ Բրյուսելում տեղ ունենա այս որոշման վերաբերյալ վերջնական քվեարկությունը, մենք անմիջապես կբողոքարկենք այն ԵՄ դատարանում։ Մենք անմիջապես կսկսենք դատական գործընթաց։ Արդեն սկսել ենք անհրաժեշտ իրավական աշխատանքները, դրանք շարունակվում են։ Հունգարացի լրագրողներին ասել է Սիարտոն։ Դիվանագետը ընդգծել է, որ Հունգարիայի էներգամատակարարումը ապահովել է առանց ռուսական աղբյուրների անհնար է։ ՆԱՏՕ-ի անդամ երկրները պահանջում են, որ Ուկրաինայում զինված հակամարտությունը լուծելիս հաշվի առնվեն իրենց կարմիր գծերը, հաղորդում է Պոլիտիկոն։ Այդ կարմիր գծերը ներառում են Ուկրաինայի անդամակցությունը ՆԱՏՕ-ին եւ զորքերի ու զենքի տեղակայումը դաշնակիցների տարածքում։ Ֆինլանդիայի արտաքին գործերի նախարար Էլինա Վալտոնենը հրատարակությանը հայտնել է, որ դաշինքի դաշնակիցները ներկայումս մշակում են այդ կարմիր գծերը։ Սպիտակ տան հատուկ դեսպանորդ Սթիվ Ուիթքոֆը եւ ամերիկացի առաջնորդի փեսան Ջարեդ Քուշները նույնպես ուկրաինական կողմին տեղեկացրել են Մոսկվայում իրենց բանակցությունների մասին, չորեքշաբթի օրը հաղորդել է Reuters-ը։ Ուիթքոֆը եւ Քուշները Սպիտակ տանը զեկուցել են, որ Մոսկվայում բանակցությունները էական եւ արդյունավետ են։ Միացյալ Նահանգները եւ Ռուսաստանը մանրակրկիտ եւ արդյունավետ հանդիպում են անցկացրել։ Դրանից հետո հատուկ դեսպանորդ Ուիթքոֆը եւ պարոն Քուշները զեկուցել են նախագահին եւ ուկրաինացիներին։ Հաղորդել է գործակալությունը
հողում անելով ԱՄՆ վարչակազմի պաշտոնյային։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Մարկ Ռուտեն դաշինքի արտաքին գործերի նախարարներին տեղեկացրել է ՆԱՏՕ-Ռուսաստան խորհուրդը լուծարելու որոշման մասին։ Այս մասին հայտարարել է Լեհաստանի արտաքին գործերի նախարար Ռադոսլավ Սիկորսկին Բրյուսելում ՆԱՏՕ-ի արտաքին գործերի նախարարների հանդիպումից։ Ռուսաստան-ՆԱՏՕ խորհուրդը այլևս գոյություն չունի եւ Ռուսաստան-ՆԱՏՕ հիմնադիր ակտը այլևս գոյություն չունի, ասել է Սիկորսկին մամուլի ասուլիսի ժամանակ։ Ես գնում եմ այն պատարակներին, որտեղ կտրիչ Ներսիսյանի անունը չի հնչում։ Այս մասին այսօր դեկտեմբերի 4-ին կառավարության նիստից հետո լրագրողների հետ ճեպազրույցում ասել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը, անդրադառնալով նրան, որ Տեր Ռուբեն Քահանան ահազանգել է, որ ԱԱԾ-ն գնացել է իր մոտ եւ առաջարկել է, որ պատարակի ժամանակ, որը հավանաբար տեղի է ունենալու առաջին կիրակի օրը, վեհափառի անունը չհնչեցնի։ Մենք խնդրում ենք, երբ որ ես մտադիր եմ մասնակցել, մենք խնդրում ենք, որպեսզի այս փաստը, որ մենք համարում ենք, որ Կտրիչ Ներսիսյանը կաթողիկոս չէ, հաշվի առնվի։ Մի դեպքում կարող է ծանոթ լինել, դա կարող է ԱԱԾ աշխատող լինել, մյուս դեպքում կարող է որևէ տեղ աշխատող չլինել, երրորդ դեպքում կարող է ծանոթ լինել, չորրորդ դեպքում կարող է բարեկամ լինել, հինգերորդ դեպքում կարող է իմ օգնականը լինել, 6-րդ դեպքում կարող է 6-րդ մարդ լինել, 7-րդ դեպքում։ Դա կախված է նրանից, ով ում ճանաչում է եւ ով ինչ անձնական կապեր ունի։ Այստեղ ԱԱԾ-ն եւ մյուս ինստիտուտները կապ ունեն այնքանով, որքանով որևէ մեկը որևէ մեկին ճանաչում է։ Այնպես չի, որ քահանաները պետական մարմինների հետ մենակ իմ պատարակ գնալու առիթով են շփվում, իրենք բազմաթիվ հայտնի եւ ոչ այդքան հայտնի առիթներ կան, որ շփվում են։ Անդրադառնալով հարցին, թե նորագույն պատմությունը չունի օրինակներ, երբ երկրի ղեկավարն ուղիղ հանդես է եկել կաթողիկոսի հրաժարականի պահանջով եւ որ այդ խնդիրը լուծվել է լուռ առանց աղմուկի, Փաշինյանն ասել է, որ կուլիսային գործելակերպը չի մտնում իր գործելավոճի մեջ եւ ինքն արտահայտում է այն, ինչ ուզում է։ Եվ ես կարծում եմ, որ Հայաստանի ծառայքելական սուբեկեղեցուն ոչինչ ավելի մեծ վնաս չի հասցնում, ինչքան Կտրիչ Ներսիսյանի ներկայությունը եւ ոչ միայն Կտրիչ Ներսիսյանի մայրաթողն։ Դուք նշեցիք, որ եղել են դեպքեր, այդ թվում կուսակրոնության խախտման եւ այլն, բոլոր այդ դեպքերը, որ եղել են, դուք դրա մասին ինչպես գիտեք, դրա մասին եղել են հրապարակային քննարկումներ, հրապարակային հետևանքներ, հրապարակային հրաժարականներ եւ ուզում եմ ասել, որ նաեւ ժանրը, որը դուք ձևակերպեցիք, կարծում եմ որոշակի բովանդակային ճշգրտման կարիք ունի եւ մենք ոչ թե ուղակի կամ դա պահանջի ժանր չէ, որ ինչ որ մեկը պահանջում է Կտրիչ Ներսիսյանի հրաժարականը, մենք ասում ենք, որ process-ը սկսվել եւ նա պետք է գնա այդ տեղից։ Այսինքն այստեղ ընտրության հարց չկտա հրաժարական, թե չի տա, ինքը պետք է գնա այդ տեղից։ Ատեստավորված զինվորականի աշխատավարձը 200-ից 470,000 դրամ է, ինչը փոքր թիվ չէ։ Այս մասին ազգային ժողովում ասել է Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը։ Նա ողջունելի է համարում, որ երիտասարդները որոշում են կայացնում դառնալ զինվորական։ Իհարկե չեմ կարող այս ամբիոնից չողջունել, որ ազգային ժողովի պատգամավորի որդին որոշում է ընդունել դառնալ պայմանագրային զինծառայող պաշտպան հայրենիա ծրագրով։ Ես սպասում եմ, որ ազգային ժողովը կծափահարի, բայց չծափահարեց։ Իրականում սա նաև նրա մասին է, որ ոչ միայն համակարգը հավասար է, բոլորի համար է, այլև այն շատ գրավիչ է։ Եվ այսօր մեր երիտասարդները, պատանիները որոշում են ընդունում դառնալ զինվորական եւ իրենց կյանքը կապում են զինվորականության հետ։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հայտարարել է, որ իր ամերիկացի գործընկեր Դոնալդ Թրամփը ձգտում է համաձայնության Ուկրաինայի կարգավորման հարցում, սակայն դա հեշտ գործ չէ։ Սակայն սա դժվար խնդիր է եւ դժվարին առաքելություն, որը Թրամփի վարչակազմը ստանձնել է։ Դա դժվար է, ես ասում եմ, առանց որևէ հեգնանքի, ասել է նախագահը։ ԱՄՆ հանրապետական սենատոր Բերնի Մորենոյի երկհաղաքացիությունն արգելող օրինագիծը կարող է ազդել մի շարք ամերիկացի հայտնիների վրա, հաղորդում է Newsweek ամսագիրը։ Մեկնաբանելով իր նախաձեռնությունը, Մորենոն նշել է, որ ԱՄՆ քաղաքացի լինելը պատիվ եւ արտոնություն է։ Ուստի յուրաքանչյուր ոք, ով ցանկանում է դառնալ ամերիկացի, պետք է հետևի ամեն ինչ կամ ոչինչ սկզբունքին։ Ինչպես նշվում է հոդվածում, եթե օրենքը ուժի մեջ մտնի ԱՄՆ առաջին տիկին Մելանիա Թրամփը եւ նրա որդին, բարոնը, որոնք
ունեն Սլովենիայի քաղաքացիություն, պարտավոր կլինեն հրաժարվել դրանից 1 տարվա ընթացքում։ Թրամփի ընտանիքից բացի սահմանափակող միջոցառումները կարող են ազդել ամերիկացի ձեռնարկատեր Իլոն Մասկի վրա, ով ունի ԱՄՆ, Հարավային Աֆրիկայի եւ Կանադայի քաղաքացիություն, ինչպես նաեւ դերասանների ու դերասանուհիների վրա, այդ թվում Թոմ Հենքսի, Միլա Կունիսի, Պամելա Անդերսոնի եւ այլ հայտնիների։ Վենեսուելան չի ցանկանում որևէ բախում, սակայն Կարիբյան ավազանում ԱՄՆ գործողությունների լույսի ներքո այն վճռականորեն պատրաստ է հետ մղել ցանկացած հնարավոր ագրեսիա, հայտարարել է Վենեսուելայում Ռուսաստանի դեսպան Սերգեյ Մելիք Բաղդասարովը։ Վենեսուելացիները չեն ցանկանում որևէ ագրեսիա, ոչ մի բախում, ոչ մի միջամտություն։ Նրանք ոչ միայն չեն ուզում դա, այլև ակտիվորեն խոսում են դրա մասին։ Շաբաթը մի քանի անգամ Կարակասում անցկացվում են կառավարության կողմից կազմակերպված տարբեր միջոցառումներ, որտեղ ելույթ է ունենում Վենեսուելայի նախագահ Նիկոլաս Մադուրոն։ Սրանք հազարավոր մարդկանց մասնակցությամբ հանրահավաքներ են պատերազմի դեմ եւ խաղաղության վերաբերյալ, որտեղ նրանք բավականին վճռական հայտարարություն են անում Վենեսուելայի կողմից ցանկացած հարձակում լիովին հետ մղելու պատրաստակամության մասին, հայտնել է դեսպանը։ Ֆինլանդիայի արտաքին գործերի նախարարությունը Ռուսաստանից նոտա է ստացել Վոոքսա գետի վրա հիդրոէլեկտրակայանի վերաբերյալ երկկողմ էներգետիկ համաձայնագրի մի մասի գործողության դադարեցման մասին։ Հունգարիան Եվրոպական միության դատարան հայց կներկայացնի Եվրամիության ղեկավարության դեմ, եթե վերջինս հասնի Ռուսաստանից նավթի եւ գազի մատակարարման արգելքին։ Այս մասին հայտարարել է Հունգարիայի արտաքին գործերի եւ արտաքին տնտեսական կապերի նախարար Պետեր Սիարտոն։ Նախարարը հիշեցրել է, որ Եվրահանձնաժողովը, Եվրախորհուրդը եւ Եվրախորհրդարանը մշակել են մինչեւ 2028 թվականը ռուսական էներգակիրներից հրաժարվելու ծրագիր։ Եթե Բրյուսելի այս թելադրանքը հանգեցնի ինչ-որ վերջնական որոշման, ապա մենք անմիջապես դրա դեմ հանդես կգանք Եվրոպական դատարանում, ասել է նախարարը։ Նա հստակեցրել է, որ Բուդապեշտը չի ընդունում Եվրամիության Ռուսաստանի նավթից եւ գազից հրաժարվելու ծրագիրը։ ԱԳՆ ղեկավարը ընդգծել է, որ երկիրը Սլովակիայի հետ միասին պատրաստվում է հայց ներկայացնել։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի վարչակազմը մտադիր է փակել Ամերիկայի ձայնի արտասահմանյան գրասենյակներն ու ռադիոկայանները, ասվում է կոնգրեսին ուղղված ծանուցման մեջ, որի պատճենը ուսումնասիրել է New York Times-ը։ Ապրիլի վերջին ԱՄՆ շրջանային դատարանը կառավարությանը հրամայեց վերաբացել ԱՄՆ գլոբալ լրատվամիջոցների գործակալությունը, որը ներառում է Ամերիկայի ձայն ռադիոկայանը, եւ հրամայեց վերստին աշխատանքի ընդունել գործակալության բոլոր աշխատակիցներին։ Սակայն օգոստոսի վերջին ԱՄՆ ԳՄ ժամանակավոր պաշտոնակատար Քարի Լեյքը հայտարարեց 532 աշխատակցի կրճատման մասին։ Հայաստանի կառավարությունն իր այսօրվա դեկտեմբերի 4-ի նիստում որոշել է Հայաստան ցեմենտի ներմուծման ժամանակավոր 6 ամսով սահմանափակում կիրառել։ Հիմնավորման մեջ նշվում է, որ 2024 թվականին Հայաստանում ցեմենտի արտադրության ցուցանիշը 2023-ի նկատմամբ նվազել է 7.3%-ով, իսկ 2025 թվականի առաջին կիսամյակում նախորդ տարվա նույն ժամանակահատվածի նկատմամբ 18.1%-ով։ Հայաստանի ցեմենտ արտադրող ձեռնարկությունների արտադրական հզորությունները կազմում են շուրջ 2.5 միլիոն տոննա եւ գերազանցում են ցեմենտի ներքին շուկայի պահանջարկը։ 2025 թվականի ձմեռային զորակոչ հայտարարելու մասին կառավարության որոշման նախագծով նախատեսվում է ձմեռային զորակոչի շրջանակներում զինված ուժերի համալրման բուն գործընթացը սկսել 2026 թվականի հունվարի 7-ից, որի արդյունքում 18-ամսյա ժամկետով ծառայություն են իրականացնելու 2025 թվականի ձմեռային զորակոչից սկսած պարտադիր զինվորական ծառայության զորակոչված քաղաքացիները։ Ազգային ժողովում պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը հայտարարել է, որ պարտադիր զինծառայության 24-ժամյա ժամկետը փոխարինվում է 18 ամսով, օրենքը կգործի հունվարի 1-ից։ Նախատեսում է շարքային կազմի պարտադիր զինվորական ծառայության 24-ամսյա ժամկետը փոխարինել 17-ամսյա ծառայության ժամկետով։ Դրա գործողությունը տարածելով 2026 թվականի հունվարի 1-ից հետո պարտադիր զինվորական ծառայության զորակոչվող քաղաքացիների վրա։ 2025 թվականի ձմեռային զորակոչի շրջանակներում զինված ուժերի համալրումը սկսելու է 2026 թվականի հունվարի 7-ից, որի արդյունքում 18-ամսյա ժամկետով ծառայություն են իրականացնելու 2025 թվականի ձմեռային զորակոչից սկսած պարտադիր զինվորական ծառայության զորակոչված քաղաքացիները։ Ծառայության ժամկետի կրճատումը չի տարածվելու 2026 թվականի
հունվարի 1-ի դրությամբ պարտադիր զինվորական ծառայության մեջ գտնվող զինծառայողների վրա։ Պապիկյանը հայտնել է նաև, որ ընդունել են օրենքի նախագիծ, որը թույլ է տալիս երկարացնել ժամկետային զինծառայողների համար արձակուրդի ժամկետը։ Ուրեմն հետևյալն է, մենք համատեղ ընդունել ենք մի օրենքի նախագիծ, որը թույլ է տալիս ժամկետային զինծառայողների համար արձակուրդը դարձնել 21 օր թիկունքային զորամասերում ծառայող զինծառայողների համար եւ 30 օր սահմանային ծառայություն իրականացնող զինծառայողների համար։ Այսինքն ըստ էության մենք այդ փոփոխությունը, այդ բարելավումը արդեն իսկ իրականացրել ենք։ Եզրափակելով միջոցառումները Բրյուսելում Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը մեկնել է Վիեննա, որտեղ դեկտեմբերի 4-ից 5-ը կմասնակցի ԵԱՀԿ նախարարական խորհրդի հանդիպմանը։ Այս մասին տեղեկանում ենք արտաքին գործերի նախարարությունից։ Բրյուսելի օդանավակայանում շփումներ է ունեցել Լյուքսեմբուրգի արտաքին գործերի նախարար Քսավիե Բետելի եւ Եվրոպական խորհրդի նախագահ Անտոնիո Կոշտայի հետ։ Սահմանված 8000 էլեկտրոմոբիլի քվոտան բաժանված է եղել հետևյալ համեմատությամբ 5000-ը ֆիզիկական անձանց, 3000-ը իրավաբանական անձանց դիլերներին։ Ֆիզիկական անձանց համար հատկացված քվոտան արդեն սպառված է, դիլերներինը ոչ։ Քանի որ ունենք մտավախություն, որ դիլերները չեն կարողանա ողջ քանակը ներմուծել, որpիսի չկորցնենք մեր քվոտան, հետևյալ որոշումն ենք կայացրել։ Վերահաշվարկ իրականացնենք մնացած մեքենաների քվոտան կհատկացնենք ֆիզիկական անձանց, այսինքն ավելացած չափով մենք կվերադարձնենք այդ մարդկանց մաքսազերծման համար ծախսված գումարը։ Այս մասին հայտարարել է էկոնոմիկայի նախարարի պաշտոնը զբաղեցնող Գևորգ Պապոյանը։ Շրի Լանկայի իշխանությունները դիմել են Ռուսաստանին դիտվա հզոր ցիկլոնից հետո մարդասիրական օգնություն ցուցաբերելու խնդրանքով, հայտնում է Ռուսաստանի արտաքին գործերի նախարարությունը։ Նրան հատուկ չվերթով ուղարկելու հարցը մշակվում է Ռուսաստանի արտակարգ իրավիճակների նախարարության միջոցով, հայտարարել են դիվանագետները։ Նախարարությունը նաև մեջբերել է Կոլումբիայում Ռուսաստանի դեսպանատան տվյալները, որոնց համաձայն բնական աղետի հետևանքով Ռուսաստանի քաղաքացիները չեն տուժել։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը հայտարարել է, որ չի ցանկանում բանավեճի մեջ մտնել ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի հետ։ Երբ երկու կողմերն էլ ներգրաված են բանավեճում, կա միայն մեկ ճանապարհ։ Ես հետաքրքրված չեմ ԱՄՆ վարչակազմի հետ վիճելով։ Ես հետաքրքրված եմ ՄԱԿ-ի արժեքների եւ այն արժեքների պահպանմամբ, որոնց հիման վրա իմ կարծիքով կարող ենք կառուցել ավելի արդար աշխարհ, որտեղ հարգվում է միջազգային իրավունքը եւ հաղթահարվում են հսկայական անհավասարությունները, ասել է Գուտերեշը ելույթ ունենալով Reuters Next կոնֆերանսում։ Նա ընդգծել է, որ չի շեղվի ՄԱԿ-ի սկզբունքներից եւ կպայքարի կլիմայի փոփոխության, անվտանգության խորհրդի, միջազգային ֆինանսական հաստատությունների բարեփոխման եւ գենդերային անհավասարության դեմ։ Մենք պետք է այդ մտածողությունից էլ դուրս գանք, որ թոշակառու է, վերջ, ավարտվեց։ Ոչ, 63 տարեկանում կյանքը չի ավարտվում, 63 տարեկանում կյանքը սկսում է եւ մենք մեր թոշակառուների կամ մեր ավագ սերնդի մարդկանց կյանքը փոխելու ռազմավարություն պետք է որդեգրենք։ Այս մասին ազգային ժողովում 2026 թվականի պետական բյուջեի քննարկման եզրափակիչ ելույթում հայտարարել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Իսկ կարող է 63-ը փոքր եւ միջին բիզնես դնելու լավագույն տարիքն է։ Որովհետև ով ունի կյանքի եւ աշխատանքի ավելի մեծ գիտելիք, քան 63 տարեկանը։ Եվ ես արդեն հանձնարարական եմ տվել, որ մենք թոշակառուներին 63 եւ բարձր տարիքի անձանց աջակցության, տնտեսական աջակցության ծրագրեր ունենանք։ Որովհետև հարգելի գործընկերներ, 21-րդ դարում 63-ը ինչ տարիք է, ով կարա ասի։ 65-ը ինչ տարիք է, 70-ը ինչ տարիք է, 75-ը ինչ տարիք է։ Այսինքն սա մարդու, մենք պետք է այդ բանը, այդ մտածողությունից էլ դուրս գանք, որ թոշակառու վերջ ավարտվեց, ոչ, 63 տարեկանում կյանքը չի ավարտվում, 63 տարեկանում կյանքը սկսում է։ Հայաստանն ու Եվրոպական միությունը 2025 թվականի դեկտեմբերի 2-ին Բրյուսելում կայացած գործընկերության խորհրդի նիստի արդյունքներով ստորագրել են գործընկերության ռազմավարական օրակարգը։ Փաստաթուղթը ստորագրել են Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը եւ Եվրամիության արտաքին գործերի եւ անվտանգության քաղաքականության հարցերով բարձր հանձնակատար Կայա Կալասը։
Եղանակը առաջիկա օրերին դեկտեմբերի 3-ից 3-ը 4-ից 6-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Դեկտեմբերի 7-ից 3-ն առանձին շրջաններում, 8-ին շրջանների զգալի մասում սպասվում են տեղումներ։ Լեռնային շրջաններում ձյան եւ ձնախառն անձրևի, հովտային շրջաններում անձրևի տեսքով։ Քամին արևմտյան 2-ից 5 մետր վարկյան։ Օդի ջերմաստիճանը դեկտեմբերի 7-ից 8-ը կնվազի 2-ից 5 աստիճանով։ Երևանում դեկտեմբերի 3-ից 3-ը 4-ից 6-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Դեկտեմբերի 7-ի երեկոյան ժամերին 8-ին սպասվում է անձրև։